որևէ այս մասով խնդիր չունենք, բայց սա չի նշանակում, որ մեր կողմից հետևողական իրավապահ մարմինների հետ աշխատանքը գնում է եւ պետք է այս գումարները վերադարձնել։ Վեդի բուժաշխատողները բողոքում են, որ նամակ են հղել ձեզ եւ դուք չեք պատասխանել, չեք արձագանքել Տիկին Ավանեսյան։ Ինչու առածել եք այդ մարդիկ բուժած են։ Խնդրեմ մի հատ ցույց տաք, թե այդ ինչ նամակ է։ Իրենք են փոխանցել մեզ, որ ինձ նամակ են ուղղել։ Դե կարող է չեմ տեսել դեռ։ Վստահաբար կծանոթանամ։ Դուք տեղյակ եք, որ ձեր նախարարությունը եւ այլ նախարարություն փորձում են միավորել այդ նախաձեռնությանը, տեղյակ եք։ Շաբաթը մեկ մի քանի օրաթերթ այսպես տպում են, կարծես բան ունեն, ընդհանուր թիվ ունեն, որ պետք է ապահովեն եւ ամեն շաբաթ բարբերականությամբ տպում։ Տիկին Ավանեսյան, ձեր բաց թողումը կամ կառավարության բաց թողումը չեք համարում այս ամեն ինչը, որ այդ մեխանիզմները չի Շուտակ ես հարցը ավարտեմ, դուք իմանաք, որ մեխանիզմներ չի ներդրվել այնպիսի, որպեսզի չկարողանա իսկապես բժշկական հաստատության տնօրենը կարողանա գումարները իր բաժների համար օգտագործել։ Հիմա ասում եք նոր մեխանիզմներ պետք է դրվի, ինչու ավելի վաղ դա չի արվել։ Գիտեք, կյանքում առաջանում են խնդիրներ, որոնք որ ստիպում են վերանայել կարգավորումները եւ այդպես է։ Այո, վերահսկողական մեխանիզմները պիտի խստացվեն եւ ըստ էության նաեւ տնօրենների բարեվարկության մասով այո ունենք ճշտելու ել ավելի ուշադիր լինելու խնդիր։ Նկատի ունեմ սա մեծ գումար էր եւ սա այպես ուշադրության կենտրոնում հայտնվեց, բայց հնարավոր է եղել են այլ դեպքեր մյուս կենտրոններում եւ դա չի բացահայտվել։ Եթե լիներ կհարուցվեր քրեական գործ եւ կբացահայտվեր։ Տիկին Ավանեսյան, ինչ տեղեկություն ունեք Արաբկիր բժշկական կենտրոն տեղափոխված մեկամյա երեխայի։ Ես ամեն օր նրա առողջական վիճակի մասին հետաքրքրվում եմ, ունենք դրական տեղաշարժ եւ բժիշկների հսկողության տակ է ես ուզում եմ իմ շնորհակալությունն ու գնահատանքը արտահայտել մեր ողջ բժշկական անձնակազմին, ովքեր իրենց պրոֆեսիոնալ եւ ճիշտ ճշգրիտ աշխատանքի շնորհիվ փրկել են երեխայի կյանքը։ Այս պահին գիտակցությունների Ես ավել ինֆորմացիա չեմ տա բժիշկների հսկողության տակ։ Տիկին նախարար, Վեդի բժշկական կենտրոնի բնականոն աշխատանքը կազմակերպելու համար լրացուցիչ գումար նախատեսվածից փոխանցվել է թե ոչ։ Ուրեմն տեսեք, բժշկական կենտրոններին բացի պետական պատվերից եւ ապահովագրության շրջանակներից հավելյալ փոխանցման մեխանիզմ չկա, կա մեխանիզմ կապիտալ ներդրումների, որը իրականացվում է կառավարության որոշումով, նման կառավարության որոշում չունի։ Այդ 100 քանի միլիոնը, որ ԿՊԱ-ական բժիշկ տնօրենը ձեր կուսակիցը իշխող թիմի ներկայացուցիչը պարտվել է խաղատանը, այդ բացը ինչպես է լրացվել։ Այդ բացը պետք է լրացվի քրեական գործի շրջանակներում, գումարը պետք է վերադառնի։ Ինչպես է փոխվելու։ Բժշկական կենտրոնի ընթացիկ ծախսերը հոգվում են եւ նրա եկամուտները թույլ են տալիս, որ մենք հապաղում այլ պարտավորությունների մասին չունենանք մասով։ Տիկին նախարար, ինչ ԿՊԱ-կանները ուրախ ավտոբուսով շրջում են մարզերում, ներկայացնում են հանրությանը իրենց մոտեցումները պատասխանում հարցերի, օրինակ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ չի հանգստանա մինչև այս իշխանությանը չհեռացնի։ Եվ պետքա բաշխի։ Դե թող հանգստացնող եւ այլ միջոցառումներ իրականացնի, առողջարանային կամ այլ չխորանամ, ինչ խնդիրն է, մեկնաբանելու բան չունեմ։ Եվ կարծում եմ, որ նա նաեւ չի հանգստանում, որովհետև ապօրինի գույքի բռնագանձման բավական մեծ փաթեթ կա, որը հաջողությամբ պիտի նրան հանգստացնի եւ երբ որ պետությանը վճարվի վերջին լուման իր կողմից թալանված, վստահաբար ես ասի քրեական գործեր կան, որոնք որ տարիներ դե մեկ որ լրացվի, չեմ ասում ենք, բայց շատ լավ եք, պետք է գործ անեք, ապացուցեիք դա, որ այդքան գումար է յուրացել։ Հարգելիներս, հենց գործը արված է, ապօրինի գույքի բռնագանձման թե օրենսդրական դաշտն է ստեղծված, թե գործերն են ընթացքի մեջ եւ թե ունենք կայացած վճիռներ, վստահաբար մինչեւ վերջի լումանել մեր մենք պետական բյուջեն նախ ես ընդհանուր բյուջեի մասով զերծ կմնամ թիվ հնչեցնելու կրկնակից ավելով ավելացել է եւ դա ավելացել է հենց նրա շնորհիվ, որ 2018 թվականի
ուրեմն Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը անում է ամեն բան տնտեսական աճ ապահովելու եւ ոչ թե թալանելու, այլ դա ուղղելու առողջության ապահովագրությանը, ուրեմն ճանապարհների կառուցմանը, դպրոցների կառուցմանը եւ այլ տնտեսական ծրագրերի արտաքին պարտքն է տնտեսական աճ այդպես բա շատ գիտեք ես չեմ խորանա այդ հարցերի մեջ խնդրեմ այն գերատեսչական ցուցանիշներ եք ասում այո եւ շատ ճիշտ եմ ասում եւ շարունակեմ որ մեր ուրախ ավտոբուսը որը որ ուրեմն այս օրերի ընթացքում ես պետք է ասեմ, որ մեր քաղաքացիների, մեր ժողովրդի այն ահռելի սիրո, աջակցության եւ գնահատանքի ալիքը չափաբաժինը, որ ստացել ենք, մեզ մղում է ել ավելի լծվելու ծառայելու մեր ժողովրդին, ել ավելի մեծ եռանդով եւ ուժով պայքարելու, որպիսի 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը ունենա սահմանադրական մեծամասնություն եւ շարունակի մեր երկրի զարգացման անկասելիությունը, ապահովի խաղաղության ամրապնդումը եւ Հայաստանի Հանրապետության եւ միլիարդավոր դրամների ապարքեվավճարներ ստանալու։ Պետական ապարատն էլ, այո, պետք է վարձատրվի պատշաճ, որպիսի մեր պետական համակարգում մենք կարողանանք ներգրավել մեր ամենալավ կադրերին Խոսքական ապարքեվատրումն է լինել Տիկին Ավանեսյան, ձեզ օրինակ ինչքան է լինել ուրեմն եթե կառավարության որոշմանը տեղեկացել եք, որը բաց ընդունվել է նախորդ կառավարության նիստին, ուրեմն կառավարության որոշումը ենթադրում է առաջնահերթությունների ապահովման ըստ կատարողականների վարձատրության մեխանիզմ, որը շատ ավելի խիստ մոտեցում է, քան թե ուղղակի աշխատավարձի վերանայումը եւ այս փոփոխությունը վերաբերում է ամբողջ պետական ապարատին։ Եվ այս պետական ապարատի աշխատանքի արդյունքում է նաեւ, որ մեր երկիրը ամեն տարի գրանցում է տնտեսական աճ, ամեն տարի իրականացնում է լայնածավալ բարեփոխումներ եւ ըստ էության իմ ոլորտով ասեմ, այո, մեր առողջապահության ուրեմն ոլորտի պետական ապարատի աշխատողները աշխատել են շատ ծանրաբեռնված եւ արժանի են բոլորը ես հայտարարագիր ներկայացնող անձ եմ, երբ որ հայտարարագիրս կներկայացնեմ, կտեսնեք։ Տիկին Ավանեսյան, իսկ ինչ բյուջեով եք գնում ձեր ներկուսակցական տուրերին, որովհետեւ մտահոգություն կա, որ դրանք իրականացվում են հենց պետբյուջեի հաշվին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ֆինանսական մուտքերի ու ելքերի առումով ամենաթափանցիկ կուսակցությունն է։ Կարող եք բացել, հարցում անել, ծանոթանալ, հենց քաղաքացիական պայմանագիր կուսակցության անգամ հրապարակված է, կարող եք բացել նայել։ Տիկին Ավանեսյան, Իրանը նշանը, որ փոքրացած Հայաստան ձեր իշխանության օրոք փոքրացած Հայաստան դա ինձ ուղղված հարց է։ Դե ասում եք բաց թափանցիկ է։ Դե բայց ապօրինի գույքից Եվ խոսում ասում եք, եմ նորից կրկնում եմ, որ ապօրինի եք խոսում։ Լավ եմ անում, դա վերաբերելի է այն մարդկանց, ում մասին խոսում եմ, մեր մասին չի։ Դե մի ասեք, որ դա վերաբերելի չի, դա էլ ձեզ վերաբերելի չի, դա։ Դուք էլ տոնայնությունը կխնդրեմ պահպանեք սահմաններում։ Տոնայնությանը համարժեք։ Իրանը օգնության խնդրանքով դիմել է Հայաստանին, մասնավորապես բժշկական պարագաներ եւ այլն։ Այս մասով քննարկում կա չէ։ Այս մասով ես այսպես գիտեք հանձնաժողովի կազմման էի եւ հիմա այս պահին չեմ կարող պատրաստ չեմ ներկայացնելու հարցին տեղյակ չեմ այս պահի դրությամբ ուրենք հասել։ Հումանիտար օգնությունը ինչու է ձգձգվում Տիկին Ավանեսյան, որովհետեւ տեսեք հարևան երկրները օգնում են, Թուրքիան օգնում է, Ադրբեջանից մեր հարևանները օգնում են, այն հարևանները, որոնց հետ կապված Իրանը վստահաբար մեր Հայաստան ինչու է ուշացնում։
վստահաբար կառավարությունը կամ մեր արտաքին գերատեսչությունը հանդես կգա հայտարարությամբ, վստահ եղեք, որ սահմանված ձևով եւ ընթացքով կառավարությունը արձագանքում է այն ամենին, ինչ անհրաժեշտ է համարվում։ Տիկին Ավանեսյան, ամեն դեպքում այս կցանկանաք լինել դեռ վաղ է դրա մասին խոսքը։ Իսկ ընդհանուր առմամբ բժշկական համակարգը մասնավորապես Սիսյանի բժշկական կենտրոնը պատրաստ են ընդունել Իրանից Ինչի հետ Սիսյանը։ Ասեմ, որ Սիսյանը հարցը տալիս եք, ինձ թվաց պետք է ասեք երբեք բացելու։ Ուրեմն Սիսյանի բժշկական կենտրոնը կբացենք մինչև հունիսի 1-ը ըստ սահմանված ժամկետի։ Մեր առողջապահական համակարգը ուրեմն ունի բոլոր իրավիճակների վերաբերելի գործողությունների պլան եւ ըստ այդ պլանի պատրաստ է գործել բոլոր հանգամանքներում։ Վիրուսներն չեն նահանջում Թե ընդհանրապես վարակիչ հիվանդությունների որպես հիմնական թիրախ, այո, մինչև 18 տարեկաններն են, բայց ես ասեմ, որ այս տարի հակառակը ունենք գրիպով հիվանդացության բավական ցածր ցուցանիշներ, միայն նոյեմբեր-դեկտեմբերին էր որոշակի ակտիվացումը, դե գարուն է, պետք է տակ հագնվել, չխաբնվել, տակ Տիկին Ավանեսյան, այսինքն փոփելով նաև այս ապահովագրության մասով մտահոգությունները բուժաշխատողների, որ աշխատավարձերը ցածր լինում որոշ բուժաշխատողների մոտ, այս հարցը լուծված է թե ոչ, որովհետև ասում են ստուգումները, որոնք իրականացում են MRT-ն, ԿԱՏ-ն եւ այլն, այնքան ցածր է գրված գումարը, որ իրենց ձեռնտու չի այդ գումարով աշխատել։ Հիմա այս ուղղությամբ խնդիրը ոնց է լուծվելու։ Աշխատանքներ ես ներկայացրեցի, որ առողջության ապահովագրության շրջանակներում մենք դիտարկում ենք ամեն ուղղությամբ, ամեն մասնագիտացմամբ եւ ըստ բժշկական կենտրոնների ինչպես է փոխվել դինամիկան վարձատրության։ Բացի իմ ներկայացրած մասնագիտություններից եւ պետք է նշել, որ լինում են նաև լոկալ խնդիրներ, հարգելի գործընկերներ։ Մարդկանց աշխատավարձը մենք չենք սահմանում, մենք փոխհատուցում ենք ծառայությունների դիմաց, եւ ես նշել եմ բոլոր լոկալ դեպքերով, որոնք գալիս են մեզ, եւ ես նորից կրկնում եմ մեր սիրելի բուժաշխատողներին, որ ինձ ուղարկեն բոլոր այն դեպքերը, որոնք որ ըստ իրենց սահմանված իրենց ակնկալիքից ցածր է եղել։ Մենք բոլոր դեպքերով անհատապես զբաղվում ենք, հասկանում ենք դարձ կապով իրենք անհանգստանում են, որ եթե ուղարկեն հնարավոր է իրենց աշխատանքը կորցնեն։ Հենց տնօրինության կողմից։ Նեղ մասնագետներ, բուժքույրեր, շտապօգնության բժիշկներ, անեստեզիոլոգներ, նրանց մասին է խոսքը։ Նման բան վստահեցնելու կարիքը չունեմ։ Մասնագետների մասով նեղ մասնագետներ, բուժքույրեր, շտապօգնության բժիշկներ, անեստեզիոլոգների աշխատավարձներն են հիմնական նշումը, որ խնդրահարույց է դարձել։ Ես չգիտեմ դա երբ բան է տեղեկատվություն է փոխանցեք ձեզ ուղարկված բոլոր կոնկրետ գործերը, ես ամեն մեկիդ ուղարկածով անհատապես կզբաղվեմ հետևողական։ Որ կազատվեն աշխատանքից, Ցեղասպանության ինստիտուտ Թանգարանի տնօրենի օրինակը սարսափած են, նույնիսկ իրենց իրավունքների հետ կապված հիմա վախենում են Տիկին Ավանեսյան խնդիր բարձրաձայնել։ Ձեր եզրահանգումը մոտարպես կատակի ժանրից է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ազատ խոսքը եւ ժողովրդավարական ինստիտուտները թույլ են տալիս մեր բոլոր քաղաքացիներին արտահայտել թե իրենց բողոքը, թե դիտարկումները, թե կարծիքը, բայց սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում անթողություն է։ Բայց Սամվել Կարապետյանին մեր ձևով արտահայտության համար դատում եք։ Մարդը ընդհանրապես կարծիք էր հայտնել, բողոք չէր հայտնել։